Ուրեմն եղբայրս Ռոման Պողոսյանը ծնված 1979 թվականի ապրիլի 12-ին զինվորական ծառայության մեջ եղել է 18 տարի 1998 թվականից անցնելով պարտադիր զինվորական ծառայության այնուհետև սովորելով սպայական դասընթացներում 1998 թվականին շնորհվեց լեյտենանտի կոչում։ Այդ ժամանակվանից սկսվեց նրա սպայական ուղին։ Ծառայության 18 տարիների ընթացքում տարբեր զորամասերում ծառայել է։ Լեյտենանտի զինվորական կոչումից հասնելով մինչև փոխգնդապետի կոչման։ Ապրիլյան քառօրյա պատերազմի ժամանակ ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը նա եղել է Արցախի հանրապետության հարավային ուղղությամբ տեղակայված Ջրականի Ջաբրայելի զորամասում, որպես այդ պահին զորամասի պատասխանատու եւ գիշերը, երբ որ արդեն տագնապը հնչեցվել է, որ հարձակում կա թշնամու կողմից, նա 4 սպաների հետ միասին ընդհանուր 5 սպաներով զորամասի փոխգնդապետներ, մայոր, ավագ լեյտենանտ իր ծառայողական մեքենայով առանց վարկյան կորցնելու շարժվել են դեպի հայտնի Լելե թեփե բարձունքը, որտեղ լուրջ պայքար էր մղվում, այնտեղ դիրքի ազնագազմը, որոնք 7 զինվորից բաղկացած էին, այդ պահին հակառակորդի մեծաքանակ ուժերի դեմ պայքար էր մղում եւ եղբայրս եւ իր զինակից ընկեր սպաները քաշ գիտակցելով որքան կարեւոր է շուտ հասնել դիրքին եւ օգնության հասնել տղաներին, շուտ մեկնել են մեքենայով դիրքը։ Մենք գնացել են այնտեղ դիրքում 5 սպաները զինվորներին կողքի մինչև վերջին շուրջը մարտնչել են, թշնամու մեծաքանակ զորքի դեմ եւ ամբողջ ազնագազմով էլ ապրիլի 1-ի գիշերը լույս 2-ին ամբողջ ազնագազմով զոհվել են Լելե թեփե հայտնի բարձունքում։ Մինչ պատերազմը ինքը ինչ էր ասում, տեսնում էր պատերազմի վտանգ, որ հնարավոր է պատերազմ լինի, խոսում էր այդ մասին։ Ընդհանրապես բանակի մասին, ծառայության մասին նա գրեթե բան չէր խոսում։ Ընտանիքում եւ ինքը ապրում էր Հադրութ քաղաքում, ծառայողական տուն էին տրամադրել եւ ինչպես ասեցի, մարտական բավականին երկար ճանապարհ է անցել ծառայողական, տարբեր զորամասերում ծառայել է։ Վերջի անգամ հիշում եմ 2016 թվականի մարտի 28-ին, երբ որ եկել էր գյուղ, դա նրա վերջին այցելությունն էր գյուղ, հավաքված էինք բարեկամներով, հարազատներով, իմ ծննդյան օրն էր, որ ընտանիքով ինքը եկավ գյուղ, այնտեղ խոսք բացվեց, հարցրեցին իրեն ընդհանուր դրության վերաբերյալ եւ այլն, հստակ ասեց, որ եթե ապրիլ ամսում պատերազմ չլինի, մայիս ամսում հաստատ պատերազմ ալնելու։ Երբ որ հարցրեցինք ինչի հետ կապված է այդպես ասում, ասեց ես չգիտեմ թե մեր, այսինքն հայկական կողմը ինչ է անում, ինչու են այդպես պասիվ, ինչու են այդպես քնած, բայց ամենօրյա ռեժիմով գրեթե նկատում է, որ մեր դիրքերի, մեր ուժերի ուղղությամբ, ասենք հարավային ուղղությամբ ունեինք դիվիզիա, Հադրութի դիվիզիա էր կոչում եւ Ջրականի Ջաբրայելի զորամասը մտնում էր այդ դիվիզիայի ենթակայության տակ։ Մեր դիրքերի ուղղությամբ առնվազն 4-5 անգամ ուժեղացրել է թշնամին իր զորքերը եւ զինվորների քանակով եւ զինտեխնիկայի քանակով եւ ասես դա ոչ թե զորավարժություն է, դա ոչ թե ինչ որ ասենք սովորական ինչ որ միջոցառում զինվորական եւ այլն, դա հստակ պատրաստում են պատերազմի։ Բավականին, ինչպես ասեցի, մի քանի անգամ ուժեղացրել են, թշնամին ուժեղացրել է մեր համեմատ
Ապրիլյան քարորիա պատերազմից ուղիղ 10 տարի անցել։ Դուք ինչպես հասկացա Արցախից եք 2020 թվականի պատերազմն եք վերապրել եւ այնուհետեւ 2023 թվականի պատերազմը, որին հաջորդեց Արցախի հայաթափումը։ Դուք ունեք այդ ինչուների պատասխանը, ինչու այսպես ստացվեց։ Եվ զոհեր ունեցանք, եւ զրկանքներ կրեցինք, եւ վերջո այս ամենի հետևանքով նաեւ Արցախը կորցրեցինք։ Դուք ունեք այդ պատասխանը, ինչու այսպես ստացվեց։ Իրականում այդ պատասխանները հնարավոր է տասնամյակներով, նույնիսկ 100 տարիներով այդ պատասխանները այդպես էլ բավարար չլինեն, մնան հարցական, կամ էլ լինեն, այսպես ասած, տարբեր պատասխաններ, տարբեր մարդկանց կարծիքներ եւ այլն, բայց որպես իմ անձնական կարծիք կարող եմ ասել եւ 2016 թվականի քարորիա պատերազմը, այդ ռազմական գործողությունները, ես կարծում եմ հստակ ազդակ է եղել, որպեսզի դրան հաջորդող ժամանակահատվածում հայկական կողմը եւ դիվանագիտական առումով եւ ռազմական առումով կարողանար այնպիսի քայլեր անել, որը չբերեր ցավալի 2020-ին։ Եվ համոզված եմ, որ ամեն դեպքում չէր լինի այսպես 2020 թվականի պատերազմի նման հանգուցալուծումը եւ 2023 թվականի վերջնական Արցախի հայաթափումը։ Այսինքն գտնում եք, որ քարորիա պատերազմից մենք դասեր չքաղեցինք։ Կարծում եմ բավարար դասեր չքաղվեց։ Եթե բավարար դասեր քաղվեր, նորից եմ ասում, դա իմ անձնական կարծիքն է, ապա 2020 թիվ եւ հետագա ժամանակահատվածի այդ ցավալի իրադարձությունների ամենակարևորը պատմական Արցախի հայաթափումը վերջնականապես չէին կունենա։ Ամեն դեպքում այլ ճանապարհ, այլ ելք, այլ ուղի հնարավոր էր, այնպես չի որ ասենք անհնար էր։